Հարգելի կառավարություն, ես պետք է ընթերցեմ մարդու իրավունքների պաշտպանի զեկույցից, որպեսզի կարողանամ ձեզ նաև հարցնել։ Ձեր իրավունքների խախտման հիմնական պատճառը մեղավորները եւ ապացույցները ներկայացված են այս զեկույցում։ Խնդրանքս մեկն է՝ կենտրոնանաք այս ցավալի խնդիրների վրա։ Հիմա պետք է ընթերցեմ, թե ինչպիսին է մեր վերից վար կորումպացված դատական համակարգը։ Դատական կաշառքի սակագները առաջի աճանում 500-ից 10,000 ԱՄՆ դոլար, վերաքնիչ դատարանում 2,000-ից 15,000 ԱՄՆ դոլար, վճռաբեկ դատարանում 10,000-ից 50,000 ԱՄՆ դոլար։ Այսպիսին է Հայաստանի Հանրապետությունում դատական համակարգը, դատական իշխանությունը։ Սա իրականություն է եւ իհարկե սա դժբախտություն է։ Եվ այս իրականությունը հաշվի առնելով յուրաքանչյուր դատավորի կարող ենք դիմել ցանկացած արատավոր պիտակով եւ ցանկացած արատավոր գնահատական տանք տվյալ դատավորին։ Հայաստանի Հանրապետության ազնիվ, պարկեշտ եւ լավագույն քաղաքացիներից մեկը այս պահի դրությամբ մեղադրվում է, թե իբրև թե նա վիրավորել է, անհարգարից վերաբերմունք է ցուցաբերել դատավորի նկատմամբ։ Եվ տվյալ անձը, երբ պատիժ է սահմանում առավելագույնը մինչև 3 ամիս ազատազրկում, տվյալ անձը այս պահին գտնվում է բանտախցում Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում։ Նրան այսօր առավոտ տեղափոխել են հոգեբուժարան, հոգեբուժարանում փորձել են նրա նկատմամբ Փաստորեն Ապորինի անցկացնել փորձաքնություն, որը տեղի չի ունեցել փաստաբանների միջամտության հետևանքով, եւ նա նորից տեղափոխել են բանտախուց։ Բանտախուցում նա հայտարարել է, որ փաստաբանները հայտարարում են, որ նրա նկատմամբ տեղի է ունենում խոշտանգում, նրա վրա են լցնում սառը ջուր եւ նրան նաեւ ծեծում են։ Հիմա դուք պատկերացրեք, տեղի է ունեցել փաստորեն կալանավորման որոշում, որը իրավաչափ չէ, եթե կա պատիժ մինչև 3 ամիս, ապա տվյալ դեպքում նույնիսկ կարիքը չկա կալանավորել տվյալ անձին։ Էլ չեմ ասում, որ տանում են, կալանավորում են դեռ ավելի, նրա նկատմամբ խոշտանգում են իրականացնում։ Հիմա դուք, հարգելի կառավարության անդամներ, ոչ մեկը երախշավորված չեք այսպիսի վարքագծից։ Ես ձեզ ուղղակի հորդորում եմ, որպեսզի գնաք կալանավայր, որի իրավունք դուք ունեք, տեսնեք ինչ է կատարվում այնտեղ եւ գործուն միջոցներ ձեռնարկեք, որպեսզի անհապաղ Վարդգես Գասպարին ազատ արձակեն։ Այսօր մենք արդեն ականատեսնենք, թե ինչպես է մեկ այլ հեղինակավոր կազմակերպություն։ Հարցին պատասխանում է արդարադատության նախարար Արփինե Հովանեսյանը, համեցեք Տիկին Հովանեսյան։ Հասկային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, Տիկին Ֆոստանջան, նախ եւ առաջ ես ցանկանում եմ հստակ սահմանագծել այն իրավական գործունեության ոլորտները, որոնք առնչվում են գործադիր իշխանությանը եւ դատական իշխանությանը։ Այն խնդիրները, որոնք դուք ձեր հարցադրման մեջ բարձրացինեցիք, այն մասով, որոնք վերաբերում էին գործադիր իշխանությանը, մասնավորապես վերաբերում են ձեր կողմից մատնանշված անձի պահման պայմաններին։ Հիմա ես կներկայացնեմ այն տեղեկատվությունը, որը ես մինչ այս պահի դրությամբ ունեցել եմ, եւ այդուհետեւ ուրեմն դրանից հետո կարող ենք միասին նաեւ մտածել, թե այս հարցում գործադիր իշխանությունը իրավունք ունի արդյոք միջամտություն իրականացնել, թե ոչ։ Խոսքը վերաբերում է նրան, որ Վարդգես Գասպարին Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ ընդունվել է 2016 թվականի փետրվարի 19-ին եւ մինչեւ 2016 թվականի փետրվարի 22-ը, այն է 27-ի օրը, պահվել է կարանտինային խցում, ինչպես սահմանված կանոնակարգերն են պահանջում։ Նրանից հետո տեղափոխվել է կալանավորված անձանց պահելու համար նախատեսված խուց կրկին, ինչպես պիտի դա այդպես լիներ։ Այնուհետև խցում նա պարկել է գետնին եւ խցակիցների հետ, ըստ էության, խցակիցների հետ հարաբերություններում որոշակի լարվածություն է առաջացել եւ նա տեղափոխվել է առանձին խուց։ Առանձին խուց մեկ անձի հետ եւ մինչ այսօր ձեր կողմից մատնանշված հոգեբուժական հաստատություն տեղափոխվել է, գտնվել է այդ խցում ընդամենը մեկ անձի հետ, մեկ կալանավորված անձի հետ։
քննիչի որոշմամբ է եղել, ուրեմն նրա նկատմամբ դատահոգեբուժական ամբուլատոր փորձակնություն նշանակելը, եւ փորձակնությունը իրականացնելուց հետո նա կրկին պիտի վերադառնա քրեակատարողական հիմնարկ, որպես կալանավորված անձ այն խուց, որտեղ գտնվել է։ Այս պահի դրությամբ Տիկին Փոստանջան, ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ այն տեղեկատվությունը, որին ես տիրապետում եմ, մինչև վերջին պահը, մինչև անգամ ազգային ժողովի նիստերի դահլիճ գալը, այն է, որ այդ Վարդգես Գասպարին ընդհանրապես իր առողջական վիճակի հետ կապված որևէ պահանջնախ չէր ներկայացրել ընդհանրապես, որովհետև նաև իմ հանձնարարականի հիման վրա նրան մոտեցել էին բժիշկները այդ թվում և հարցրել էին որևէ խնդիր ունի թե ոչ, նա պատասխանել էր, որ ինքը որևէ խնդիր չունի և որևէ բողոք չի ներկայացնում և խցակիցները ունեն խնդիրներ։ Այսպես էր եղել նրա պատասխանը։ Այնուհետև նա տեղափոխվել է առանձին խուց, ինչպես արդեն նշեցի, որովհետև պարկած վիճակում է գտնվել և լարված հարաբերություններ են եղել խցակիցների հետ։ Որևէ բողոք այլ չի ներկայացրել, մինչև այս պահի դրությամբ արդեն որոշակի տեղեկատվություն կարող է դուք նաև ավելի օպերատիվ տիրապետում եք, որ ես առաջին անգամ եմ անկեղծ ասած լսում, որ նա ներկայացրել է բողոք, որ խցակիցները նրա նկատմամբ նախ կհորդորեի նաև տերմինների հարցում մի փոքր ավելի զգույշ և ուշադիր լինենք խոշտանգում, հա, եզրույթը օգտագործելու հետ կապված, ես առաջին անգամ եմ անկեղծ ասած լսում, որ նման ուրեմն բողոքի է ինքը ներկայացրել, ես խոստանում եմ ձեր կողմից բարձրաձայնված ուրեմն խնդրի հետ կապված հետևողական լինել և պարզել բոլոր մանրամասները Տիկին Փոստանջան, այն ամենը, ինչ արդարադատության նախարարության, որպես գործադիր իշխանության մարմնի լիազորության շրջանակներում է։ Շնորհակալություն։ Արձագանքի համար երրորդ խոսափողը Փոստանջան։ Հոգեբուժարանից, երբ նրան արդեն տեղափոխում էին Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ, նրա մոտեցել է Ազատություն ռադիոկայանի լրագրողը և նրա հայտնել է լրագրողին, որ շատ վատ է զգում, իր ինքնազգացողությունը շատ վատ է, և այդ մասին նաև փաստաբանին է հայտնել, որ իր նկատմամբ տեղի են ունենում խոշտանգումներ, նրա վրա լցրել են սառը ջուր և նրան ծեծել են, ինքը այդ մասին բանավոր հայտարարել է։ Ես խնդրում եմ այս բանավոր իր հայտարարությունը որպես խոշտանգման վերաբերյալ հայտարարություն անպայման քննության առարկա դարձնել և հետագայում նաև դատարանի որոշումը նրան կալանավորելու վերաբերյալ, ես կարծում եմ սա է պետք է քննության առարկա լինի, որպես նախարար, որը ով ունի այդպիսի լիազորություններ, որովհետև եթե մենք 3 ամիս նախատեսվող ազատազրկման ձևով պատժի համար մենք կիրառում ենք կալանավորում, այստեղ արդեն հասկանալի է, որ մենք կիրառել ենք վերջին միջոցը, որը այս պահի դրությամբ բացարձակ անհրաժեշտ չէ, հատկապես հաշվի առնելով, թե ինչպես են մեր դատարանները, ինչ ածականով է մենք դիմենք այսօր մեր դատավորներին, դրանք արդարացված են, դրանք վիրաբորանք չեն և անհարգալից վերաբերմունք չեն։ Ես հենց այնպես չընթերցեցի այս զեկույցը, որը իրավական փաստաթուղթ է, որը ասում է, թե ինչպիսին է այսօր Հայաստանի Հանրապետությունում դատական համակարգը։ Տիկին Փոստանջան, նախև առաջ դատական համակարգի հետ կապված, սկսեմ նրանից, որ արդարադատության նախարարը իրավասություն չունի միջամտելու դատական գործընթացին և քննարկելու կալանավորման որոշման օրինականության հարցը, սա առաջին հերթին։ Ինչ վերաբերում է այն կոնկրետ, եթե իրավական խնդրի անդրադառնալուց լինեինք, դատարանը փաստարկել է հիմք է ընդունել Վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումը և այդ նախադեպային որոշման մեջ որոշակի մեկնաբանություններ կան, որոնց այս պահին ես չեմ ցանկանում անդրադառնալ և դրանց գնահատական հնչեցնել, դրանք կորեկտ չեմ համարում որպես գործադիր իշխանության ներկայացուիչ, բայց եթե իրավական տեսանկյունից եք հարցը բարձրացնում, ապա այդ նախադեպային որոշման մեջ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Վարդգես Գասպարին 2015 թվականի նոյեմբերի 10-ին, 30-ին, դեկտեմբերի 23-ին և փետրվարի 2-ին 2016 թվականի համապատասխանաբար չի ներկայացել դատական նիստերին և շարունակական այսպիսի ընթացք է ունեցել, որ դատական նիստերին չի ներկայացել, դա համարվել է անհարգալից վերաբերմունք։ Դրա օրինականության հիմքեր, ինչպես արդեն նշեցի, ես որպես նախարար իրավասու չեմ քննարկելու, համենայն դեպս գոնե այս պահին, քանի դեռ չկա վերջնական դատական որոշում, ինչ վերաբերում է ձեր կողմից մատնանշված սառը ջուր լցնելուն և այլնին, ապա ես ուզում եմ կրկին անգամ ձեզ հավաստիացնել, որ այդ տեղեկատվությունը, որը դուք մատնանշեցիք, ես ևս այստեղ դահլիճում եմ ստացել, որովհետև մինչ այդ պահը իմ մոտ առկա տեղեկատվությամբ որևէ բողոք չի ներկայացվել։ Այժմ այն բանավոր դիմումը, որը դուք ասացիք, բանավոր բողոքը կամ որը Վարդգես Գասպարին ուրեմն բարձրաձայնել է, ես խոստանում եմ
եւ ամբյոնից պատասխանատու հայտարարում են, որ անպայմանորեն հետևողական կլինեմ, թեև վստահ եմ, որ նկատի ունենալով ընթացիկ ամբողջ գործընթացը, որ վերահսկողություն է եղել, չեմ պատկերացնում, թե որ պրոցեսում է անկեղծ ասած դա եղել, որովհետեւ խցակիցների հետ լարվածությունն առաջացել է, նորից եմ կրկնում իր հատակին պարկելու պատճառով, բայց կրկին հավաստիացնում եմ ձեզ, հետևողական կլինեմ եւ այնուհետեւ տեղեկատվությունը ձեզ կփոխանցեմ։ Շնորհակալություն։